Հեռանկարի տաղավարում է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանը, շնորհակալություն պարոն Մարության։ Ինձ փողոցում մարդիկ հանդիպում են և սենատի, կոնգրեսի ներկայացուցիչների պալատի, իսկ հետո սենատի որոշումից հետո հարցնում են. Լավ, այդ որոշումները մեզ, հայերիս, ինչ են տվել։ Ես պատասխանում եմ, բարոյական բավարարվածություն, բայց երևի դա քիչ է, հա՞։ Ինձ թվում է քիչ չէ։ Գիտեք, մենք գործունենք աշխարհի ամենահզոր տերության որոշման ներկայացուցիչների պալատի, այնուհետև սենատի որոշման հետ։ Դա այնուհետև ինչ-որ բան նշանակում է։ 310-315 միլիոնանոց բնակչության, եթե ուրեմն նրանց քվերներով ընտրված ներկայացուցչական մարմինները ճանաչում են Հայոց ցեղասպանությունը, դա շատ մեծ բան է։ Իհարկե առաջին հերթին իրավական տեսանկյունից երևի թե այն չէ, ինչ որ մենք ակնկալում էինք, քանի որ սա այսպես կոչված simple resolution է, ամերիկյան իրականության մեջ լինում է նաև joint resolution, սակայն օրենքի ուշ կարող են ստանալ միայն բիլերը, որոնք որ հետո ստորագրվում են նախագահի կողմից։ Օրինագծեր, այսինքն։ Օրինագծեր, այո։ Սա այդ դաշտից չէ, բայց սա եւս մեկ անգամ վերահաստատում է, ես կասեի, ԱՄՆ-ի ժողովրդի վերաբերմունքը Հայոց ցեղասպանության նկատմամբ, Հայոց ցեղասպանության հիշողության, ժխտողականության եւ այլն, եւ այլն այդ հարցերի նկատմամբ։ Ինչ ենք մենք անում այդ վերաբերմունքի հետ։ Այդ վերաբերմունքը մեզ շատ օգտակար է։ Մենք զգում ենք աջակցություն, կրկնում եմ, աշխարհի գերհզոր պետության ներկայացուցիչների կողմից, այսինքն իշխանության, այսպես ասեմ, աշխարհի գերհզոր պետության ժողովրդի կողմից ընտրված ներկայացուցիչների կողմից, դա ինչ որ բան այնուհետև նշանակում է։ Մեր չափից դուրս լավատես, ուրեմն հայանակիցները ասում են, հեսա Թրամփը մեզ Արարատ սարը ուրեմն կվերադարձնի, այսինքն սպասելիքները եւ իրականությունը տարբեր են։ Համամիտ եմ ձեր հետ, ուրեմն այս օրինագծերը, այս որոշումները չեն գնալու նախագահի մոտ ստորագրման, սրանք մնալու են այ հենց այն կարգի, ինչ որ կերպոր ընդունվել են։ Եթե այդ հարցը նաև ինձ մոտ է ծագում, որ արդյոք մենք կարող ենք ասել, որ արդեն 28 պետություն են ճանաչել Հայոց ցեղասպանությունը, ոչ չենք կարող ասել։ Եթե մենք հարցին նայում ենք եվրոպական կամ, այսպես ասեմ, մեր տեսանկյունից, այդ 27 պետությունները, որ ճանաչել են, դրանք և կառավարություններ են, և նախագահներ են, և խորհրդարաններ են։ Այս տեսանկյունից եթե նայենք, այո, ամերիկյան խորհրդարանը, պայմանական ասած խորհրդարանը ճանաչել է, սակայն ամերիկյան իրականությունը քիչ այլ է։ Եթե մենք ասենք ոչ թե 27 կամ 28 պետություն, այլ ասենք 28 խորհրդարան եւ 28 կառավարություն ճանաչել են, հայտարարություններով հանդես են եկել, այդ պարագայում մենք կարող ենք ԱՄՆ-ն տեղավորել այդ 28 պետությունների մեջ։ Իսկ եթե ասենք 27-28 պետություն, այդ դեպքում մենք ճիշտ չի լինի, որ ԱՄՆ-ն լինի այդ պետությունների շարքում։ Հիմա երբ պետքարտուղարությունը, այսինքն Թրամփի վարչակազմը, հա, վերահաստատել է նախագահի, իրենց նախագահի դիրքորոշումը, որ ցեղասպանություն չի եղել, մեր հայանակիցները խիստ վրթովվել են, տեղ ունեն վրթովվել։ Չեն ասել, թե ցեղասպանություն չի եղել, ասել են, որ ինքը ցեղասպանությունը բնութագրել է մեծ եղեռն բարակապակցությամբ։ Եկեք մի քանի բան հիշենք, նախ մեծ եղեռն, դա նաև մեր ամենօրյա խոսակցության մեջ ցեղասպանությանը հավասարաձոր օգտագործվող բառ է։ Եվ նաև մենք շատ լավ հասկանում ենք, որ ցեղասպանության ճանաչումը նախ եւ առաջ գտնվում է քաղաքական հարթության մեջ, քաղաքական դաշտում։ Գիտական տեսանկյունից որևիցե հարց այստեղ չկա, դա ապացուցված բան է, եւ բոլորիս էլ համար պարզ է, որ ՆԱՏՕ-ի կազմում է Թուրքիան, ԱՄՆ-ի դաշնակիցն է, ԱՄՆ-ն ռազմական հենակետեր ունի Թուրքիայում, եւ այդ հարցերն են, որ թերևս խանգարում են, որպեսզի այս հայտարարությունները, այս որոշումները ստանան օրինագծի տեսք եւ ստորագրվեն նախագահի կողմից։ Զանգվածային կոտորածները, հա, որոնց մասին Թրամփը եւ դրանց առաջ Օբաման խոսացել, զանգվածային կոտորածը, որոնք նրանք ընդունում են, որ եղել է հայերի զանգվածային կոտորած, եղեռն,
իրավական կատեգորիա չէ, իսկ ցեղասպանությունը իրավական է, համաձայն եք? Այո, համաձայն եմ։ Այսինքն կա տարբերություն նրանց ասացի միջև այնուամենայնիվ։ Չէ, այն ուրեմն ներկայացուցիչների պալատը եւ սենատը օգտագործել է ցեղասպանություն բառը, այսինքն իրավական հարթության մեջ է փորձել տեղափոխել հարցը։ Պետ դեպարտամենտը օգտագործում է մեծ եղերն բառը, որը այո, իրավական կատեգորիա չէ։ Ես չեմ բացառում, չնայած նաև դա արդեն մեր քաղաքագետների արտգործնախարարության, մեր ղեկավարության խնդիրն է, որ ինչ որ մի պահ մերոնք ասեն, որ քանի որ մեծ եղերն եւ ցեղասպանությունը հոմանիշներ են, այդ խնդիրը մենք այս հարթության մեջ այլևս չենք դիտարկում, սակայն դա որոշելիք հարց է, այլ ոչ թե ինչ որ կարծիքի մակարդակի։ Այ ենթադրենք որևէ ԱՄՆ նախագահ ապրիլի 24-ին ասում է ցեղասպանություն, կամ չգիտեմ, ինչ որ թուղթ է ստորագրում, որտեղ ընդունում է հայոց ցեղասպանությունը, դա ինչ հետևանքներ կունենա։ Ինձ թվում է դա շատ կարևոր ակտ կլինի, շատ կարևոր գործողություն, հետևանքները կրկնում եմ գտնվում են քաղաքականության ծիրի մեջ։ Վստահաբար մի քանի բան կարող է ունենալ, նախ Թուրքիա պետության համար, Թուրքիայի քաղաքացիների համար, այն որ ԱՄՆ-ի նման դաշնակից պետությունը այնուամենայնիվ որոշել է ասել ողջ ճշմարտությունը գնահատականի ձևով, իրենց համար դա նախ եւ առաջ ինքնության մեջ փոփոխության առաջացման, կամ եթե չէ այդ փոփոխությունների խորացման գործընթաց կարող է սկսվել։ Նրանց համար կարևոր է ԱՄՆ-ի կարծիքը։ Թուրքերի համար իհարկե կարևոր է։ Հասարակ Թուրքի համար, ոչ թե ՆԱՏՕ, չգիտեմ, քաղաքական վերնախավի։ Իհարկե կարևոր է, որտեղ մենք ի վերջո մենք հայ քաղաքացիներս գործենք ունենալու թուրք քաղաքացիների հետ, պետությունները իրենց գործ ունեն, բայց մի բան է, երբ որ նա մեզ դիտում է որպես ժառանգորդը այն հայի, որը որ դավաճանել է իր Օսմանյան հայրենիքին, իսկ մեկ այլ բան է, երբ որ նա մեզ դիտում է որպես իր կողմից գործած մեղքի պատճառով իր հայրենիքում ապրելու իրավունքից զրկված անձնավորության, դրանք տարբեր բան է։ ԱՄՆ-ի նախագահի ազդեցության տակ այդպես կդիտի։ Աստիճանաբար, գիտեք, գործընթաց է։ Ես չեմ ասում, որ հենց եղավ հաջորդ օրը ինչ որ ամեն ինչ փոխվել է, ոչ, իհարկե ոչ։ Սա նաև իմ խորին համոզմամբ նաև ազգային անվտանգության խնդիր է։ Մենք գիտենք, որ 90-ական թվականներին, 93 թվականին ինչ որ Թուրքերի մոտ պլաներ են եղել Հայաստանի վրա հարձակում գործելու, այն որ եթե երբևիցե Թուրքիան ճանաչի հայոց ցեղասպանությունը, դա նաև նշանակում է, որ մենք վտանգ չենք ունենալու հարավային մեր հարևանի կողմից։ Իսկ մե զարգացումները, եթե շարունակվեն իրենց նորմալ ընթացքով, բերելու են այդ հանգրվանի։ Հետաքրքիր է Թուրքիայի արձագանքը, հա, ցանկացած երկրի, որը կամ խորհրդարանը, կամ նախագահը, կամ որևէ մարմին ընդունում է ցեղասպանությունը, օրինակ եթե Ֆրանսիան ընդունել է ցեղասպանությունը, նրանք միանգամից իշ բադուկ, որ Ալժիրում արաբներին ոչնչացնում են։ Հիմա որ Միացյալ Նահանգների ուրեմն երկու պալատներ են ընդունած, որ դուք հնդկացիներին էիք, ուրեմն, այսինքն նրանք փորձում են հակադարձել իրենց արևով, այսպես ասած, նույն ձևով։ Այո, փորձում են հակադարձել, բայց երևի թե պետք է ավելի լավ ուսումնասիրեն հարցը, մինչև այդ հակադարձելը։ ԱՄՆ-ի քաղաքականությունը իր բնիկ ամերիկացիների նկատմամբ շատ տարբեր է, եւ չես կարող դնել նույն նշարի վրա, ինչ որ ասենք Թուրքիայի քաղաքականությունը իր բնիկ քաղաքացիների կամ նրանց ժառանգների նկատմամբ։ Ուրեմն հնդկացիները, ԱՄՆ-ի հնդկացիները բավականին մեծ արտոնություններ ունեն, նրանք բավականին լավ կարողանում են օգտագործել իրենց այդ արտոնությունները եւ պատրաստում են իրենց, այսպես ասեմ, էլիտան, ազգային էլիտա, պայմանական ասած, նրանք իրավահավասար քաղաքացիներ են ԱՄՆ-ի բոլոր քաղաքացիների հետ եւ նաեւ ԱՄՆ-ի պետական բյուջեից պարբերաբար գումարներ են հատկացվում։ Մի խոսքով այն տարածքները, որտեղ նրանք ապրում են, ունեն ձեռքեն բերում զարգացման հնարավորություններ եւ բնական ռեսուրսների օգտագործման հաշվին արվող մասնահանումների եւ վերաբերմունքից շատ տարբեր իմաստներով, եւ ԱՄՆ-ն
բազմիցս իր զղջումն է հայտնել ԱՄՆ հնդկացների նկատմամբ իրականացված բռնությունների մասով։ Վաշինգտոն քաղաքի հենց կենտրոնում գտնվում է ԱՄՆ-ի հնդկացիների թանգարանը, հսկայական 5-6 հարկանի թանգարան է, որտեղ ամեն ինչ ասվում է շատ բաց։ Այն իրադարձությունները, որոնք եղել են, ուրեմն գաղութացման շրջանում, որ եղել են 19-20-րդ դարերում, շատ բաց է ասվում, կա շատ մեծ քննադատություն եւ համենայն դեպս գիտական տեսանկյունից նույնպես որևիցե հարց ամերիկյան քաղաքացիների մեջ չկա ի հակադրություն այն բանի, ինչ որ կա Թուրքիայի պարագայում ժխտողականության դեպքում։ 27 երկրներ ճանաչել են, 28 կարևոր չի։ Այդ բոլոր երկրների ճանաչումը թուրքական կառավարության վրա որևէ ազդեցություն ունի, ասենք թե 100 երկիր կճանաչի։ Կառավարությունները տարբեր են լինում եւ կառավարությունները միշտ փոփոխական են։ Մեզ համար կարևոր է, որպեսզի փոխվեն այն մարդիկ, որոնք որ ընտրում են կառավարություններ։ Ինձ թվում է այդ ժխտողականությունը նաեւ, քանի որ դա քաղաքական գիծ է, այդ քաղաքական գծի էֆեկտների դեմ մենք պետք է փորձենք պայքարել։ Շատ դժվար է դա, երբ որ պետությունն է այդ գիծը տանում եւ քաղաքացիները ունեն միշտ մեկ որոշակի ինֆորմացիա, շատ դժվար է այդ ինֆորմացիայի դեմ պայքարել, սակայն կրկնում եմ, ճանաչումները դա կողքից տեղեկատվություն է, որ ստիպում է մարդկանց, ստիպում է հասարակաքաղաքացիներին մի քիչ էլ մտահոգվել, թե այս ինչի է այս բանը լինում, ինչի է սա տեղի ունենում, իսկ գուցե եւ ինչ որ բան եղել է։ Սա իհարկե ոչ ոք չի չափել, ոչ ոք սոցիոլոգիական հարցում չի անցկացրել եւ իրոք զուտ գիտական տեսանկյունից հետաքրքիր կլիներ լսելու նաեւ հասարակ Թուրքիայի հասարակ քաղաքացիների կարծիքը այս ճանաչումների մասին։ Մենք այստեղ նստած կարող ենք միայն ենթադրություններ անել կամ ինչ-որ նախագծեր մտապատկերել, սակայն իրականությունը միշտ իհարկե շատ ավելի բարդ է լինում։ Ճանաչման եւ փոխհատուցման համար, որքան հասկանում եմ, այնուամենայնիվ պետք է Թուրքիայի կառավարության որոշումը, ինչպես որ Գերմանիայի կառավարությունը, բոլոր կառավարությունները զղջացել են եւ փոխհատուցումներ են տալիս Հոլոկոստի համար։ Տեսեք, ժամանակին, երբ որ դատավարությունները էին սկսվում ԱՄՆ-ում Թուրքիայի դեմ, այդ դատավարությունները ինչ որ պահի ընդհատվում էին, որովհետեւ կար նաև այսպիսի պատասխան, որ ԱՄՆ կառավարությունը պաշտոնապես չի ճանաչել ցեղասպանությունը։ Հիմա եթե բանը հաստին նրան, որ պաշտոնապես ճանաչի, ապա այո, պահանջատիրական բնույթի գործողությունները հենց իրավական հարթության մեջ նաև ամերիկյան տարածքից կարող են շատ ավելի որոշակի դառնալ եւ ինձ թվում է էֆեկտիվ դառնալ։ Հիմա չեն կարող դիմել ցեղասպանության զոհերի իրավահաջորդները իրենց ունեցվածքից զրկվելու վերաբերյալ, եթե նրանք ԱՄՆ քաղաքացի են եւ դիմեն ամերիկյան դատարան։ Որքան գիտեմ, ոչ, մի քանի անգամ նման փորձեր եղել են, սակայն այդ գործընթացը ինչ որ մի պահի կասեցվել է եւ այդ կասեցման հիմքերից մեկը եղել է այն, որ ԱՄՆ կառավարությունը պաշտոնապես չի ճանաչում հայոց ցեղասպանությունը։ Մերժումը քրեականացնելու առումով նույնպես հաջողություններ են գրանցել բազմաթիվ այլ ցեղասպանությունների շարքում, հաջողություններ են գրանցել հենց հրեաները։ Այդպես է։ Այո։ Միանշանակ։ Եվ այստեղ քրեականացնելու առումով մենք խնդիրներ ունենք, որը բախվում է կամ իբր բախվում է խոսքի ազատության հետ։ Այդպես ներկայացվում է, սակայն ինձ թվում է այստեղ հարցը նաև այլ հարթության մեջ է, օրինակ Ֆրանսիայի պարագայում։ Ես որպես ազգագրագետ եմ ասում, որպես հետազոտող, տեսեք, Հոլոկոստը շատ Ֆրանսիայի շատ քաղաքացիների համար կոլեկտիվ հիշողության ոլորտում է։ Այսինքն մարդիկ տեսել են, այդ մարդկանց երեխաները իրենց ծնողներից լսել են այդ պատմությունները, քաջատեղյակ են, դա նրանց ինքնության մասն է կազմում։ Հայոց տեսել են ֆաշիստական օկուպացիան եւ դրա համար են այդ ամենը եւ տեսել են եւ իրենց զավակները, որոնք որ այսօր, ասենք, ազգային ժողովի падգամավորներ են եւ այլն, իրենք լսել են իրենց անմիջական ծնողներից, իրենք դա տարիներ շարունակ գրքեր, ֆիլմեր եւ այլն, իր հոր հարևանն է եղել, իրենց բակի մարդն է եղել եւ դա նրանց կոլեկտիվ հիշողության ոլորտում է։ Հայոց ցեղասպանության
Ուրեմն վերապրողները գաղթականների կարգավիճակով հարավային Ֆրանսիայում, հետո նաև ավելի կենտրոնական Ֆրանսիայում 100 տարի առաջ են եղել։ Եվ շատ դժվար է նրանց եւ հրեաներին դնել նույն հարթության մեջ։ Մի դեպքում մենք գործունենք պատմական հիշողության, այսինքն փոխանցվող տարբեր միջոցներով փոխանցվող հիշողության հետ, մեկ այլ դեպքում մենք գործունենք անմիջական ազգականից, բարեկամից, հարազատից ստացված հիշողության հետ։ Դրանք տարբեր մակարդակի բաներ են եւ հետեւաբար իրենց հետ բերում են տարբեր բնույթի որոշումներ։ Դա իմ անձնական կարծիքն է։ Դուք, պարոն Մարության, մեծ տեղ եք տալիս այն ամենը հասարակական կարծիքին, ընտրողների կարծիքին եւ այլն։ Ֆրանսիայում գուցե դա այդպես է, Թուրքիայում կամ չգիտեմ Թուրքմենստանում դա այդպես չէ, կամ Հյուսիսային Կորեայում։ Չգիտեմ, պետք է չափել, պետք է հետազոտել, պետք է գնահատականները փորձել հիմնել զուտ ոչ միայն խոսքի վրա, այլ նաև հետազոտությունների վրա։ Ես օրինակ կողջունեի, եթե թուրք հետազոտողները մի նման հետազոտություն անցկացնեին իրենց արևելյան շրջաններում, արևմտյան շրջաններում, քաղաքներում կամ գյուղերում, հետաքրքիր է արդյունքը։ Հիշում եք Արամ Առաջինը դիմել է Սիսի կաթողիկոսության վերաբերյալ եւ մերժվել է թե թուրքական ուրեմն իրավականատյաններում եւ թե եվրոպական, այլևս չարժի այդպիսի դիմումներ ներկայացնել ձեր կարծիքով։ Որքան գիտեմ, հարցը այլ հարթության մեջ է, որքան գիտեմ պետք էր համաձայն գործող կարգի ամենացածր դատարանի ամենացածր աստիճանից սկսել, աստիճանաբար բարձրանալ վերև։ Որքան գիտեմ, այդպես չի եղել, դրա համար էլ մերժվել է։ Իսկ որ պետք է լինել հետևողական, ես դրանում ոչ մի կասկած չունեմ։ Հակառակը, ես գտնում եմ, որ պետք է պատրաստել որքան կարելի է շատ հայցեր եւ դիմել թուրքական դատարաններ ու աստիճանաբար այդ աստիճանասանդղակով վերև բարձրանալ մինչեւ եվրոպական դատարան։ Եկեք մի բան չմոռանանք, որ Հայաստանի Հանրապետության բնակչության 40-ից 60%-ը արևմտահայերի ժառանգներ են։ Ընդամենը պետք է կարողանալ ունենալ հետևողականություն, համբերություն եւ մի քիչ ֆինանսներ, որպեսզի կազմակերպական ձևով այդ փորձել հասնել հայցերի կազմանը եւ հետևողականորեն դրանց առաջ տանելու։ Եվ վերջին հարցը արխիվների վերաբերյալ, միշտ երբ որ այդպիսի որոշում են ընդունում որևէ երկիր, թուրքական կողմը ասում է՝ «Մեր արխիվները բաց են, եկեք ուսումնասիրեք, պատմաբանները թողան տեսնեն, ինչ է եղել, պատմաբանների հանձնաժողով ստեղծեք իրալ»։ Որքան գիտեմ, իրենց արխիվները բաց չեն, իսկ մեր արխիվները։ Մեր արխիվները բաց են, իսկ ինչ վերաբերում է իրենց արխիվներին, ոչ թե իրենք փակ են, այլ պարզապես, ինչպես ես իմ ավակ գործընկերներից եմ լսել, այնտեղ լավ մաքրված են ուղակի, թե չէ բացի առումով կարող ես ցանկացած փաստաթուղթ պատվիրել, ստանալ եւ այլն, ուղակի լավ մաքրված է, այսպես ասած, հնարավոր վտանգավոր փաստաթղթերից։ Մենք ունենք որևէ փաստաթղթեր, որևէ ճանապարհներ այլ ավելի խորացնելու մեր գիտելիքները եւ աշխարհի գիտելիքները ցեղասպանության մասին։ Վստահաբար կան արխիվներ եւ կան արխիվներ, որոնք դեռևս հետազոտության կարիք են զգում եւ պարբերաբար միշտ իդերև են գալիս նորանոր արխիվներ։ Գիտեք, արխիվը միայն այն չէ, որ կնիքով կամ առանց կնիքի որոշակի համարիտակ պահում է ինչ որ միտեղ, հուշագրությունները, անձնական արխիվները, դրանք նույնպես, ընտանեկան արխիվները, դրանք նույնպես իրենց մեջ շատ հաճախ պարունակում են կարևոր տեղեկություններ։ Եվ ոչ միայն, ասենք, նոր բաներ գտնելու, այլ նաև եղածը խորացնելու, այսինքն ավելի խորքային ուսումնասիրություններ կատարելու մեջ է, հարցը նաև դրա մեջ է։ Մենք իմ խորին համոզմամբ հետազոտական թեմաների հարցերով ոչ միայն էքստենսիվ, այլ նաև ինտենսիվ աշխատելու անհրաժեշտություն ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Հեռանկարի տաղավարում էր Հայոց Ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանը։